Վայ, երես ոնց քնեցի արա։ Օխ, դզեց արա, առավոտը բացվել է ու բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր մենք նկարում ենք Իմ գյուղը սերիան ու ժողովուրդս դնում ենք ամենաառաջինը լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, որ շուտ հասնենք 800 ֆոլովի, ընդամենը 29 ֆոլով ա մնացել։ Իսկ մենք անցնենք մեր գործերին, էլի։ Մի հատ վերցնենք մեր գործիքը ու գնանք արդեն մեր ագառուտները հավաքելու։ Հենց էսի փագենք։ Արա, եթանք գյուղացիներին տենանք նոր։ Բարևներ գյուղացիներ, ո՞նց եք։ Նորմալ էլի, հանգիստ մեր համար կայնած ենք։ Հասկացա, հասկացա։ Գյուղապետ, չես ուզում ինձ աշխատավարձ տաս։ Դե, էս երկու օրը կտամ, էլի ձեռս չկա։ Հասկացա։ Բանը, քաղաքից քեզ փող չուղարկեցին, հա։ Չէ, չուղարկեցին։ Հասկացա։ Լավ։ Դրանք ագառուտները հավաքենք, գյուղապետը էս երկու օրը սնանկացել ա, չի կարում փողերս տա։ Ոնց որ ձերի աշխատեմ արա իրա համար, ժողովուրդ։ Ժիզել, բարև, էս ի՞նչ ես անում ստե կանգնած։ Դե, հեչ կայնած եմ ստե էլի իմ համար։ Հեչ կայնած ես ստե քո համար։ Տարօրինակ ա։ Լավ, բերեք ագառուտը հավաքենք։ Նա նա նա, ահա։ Էս էլ ցանենք, բայց եկե հենց դե կայն է։ Կամ արա սիրուն հող արա, խեն փոխ է դրե էսի։ Չի կարես բլուրից մի քիչ քանդեիք, բերեք դնեիք։ Գեշություններ են բերում գյուղ արա։ Այս գյուղը բերենք մի հատ քաղաքից ասֆալտապատենք։ Ո, լավ կլինի, բայց ասֆալտապատենք, որ ավտո էլ առնենք, կարողանանք քշենք։ Դրա համար ես ավտո չեմ առնում ստե, որովհետև ասֆալտ չկա, սա սար ա։ Այ որ ասֆալտ լիներ, հանգիստ կարայինք ավտոները բերեինք, հանգիստ մեր համար քշեինք։ Թե չէ, ավտոների ճանապարհը համ էս ա խանգարում, մի վայրկյան էս ա ցույց տամ։ Այ էսի, էս ջրհորը։ Համ էլ բան, նեղ ա ճանապարհը, որ մի բլոկ է բարձր լիներ, այսինքն էս կողմ գար։ Լավ կլիներ, շատ լավ կլիներ, բայց տեղը տեղ չի տալի մի բլոկի։ Այսինքն ձեզի ասեմ, եթե ես գարաժ ունենայի այստեղ, տան հետևը, պետք է ճանապարհը այսենց գար, այստեղից գար, էսի չլիներ, սենց նեղանար ու այստեղ լենանար։ Նու գյուղի մեջ չգիտեմ ավտո ինչի համար ա պետք, բայց դե փոքր գյուղ ա էլի, ավտոն ստեղ պետք չի էլ գալիս։ Այնց, սրանք էլի ցանում ենք, որ աճի, մենք էլ ծախենք գյուղապետի վրա, գյուղապետն էլ մեզի փող տա։ Որ տենաս մեր գյուղապետը քանի տարեկան ա, ժողովուրդ։ Միշտ հետաքրքրել ա։ Էն սերիաներին կհիշեք, որ խմում հելնում էր, ես բարձր շենքերի կրիշը երգում էր, ես մուկիկն եմ պույ-պույ։ Նե, նե, նե։ Էդի չեմ մոռանում դաժե, ամեն օր հիշում եմ։ Կարճ էսի հավաքենք այսենց։ Հենց։ Գյուղում աշկիս գյուղապետը երեկ ասեց, պետք ա ուրիշ աշխատանքներ է բերեն մտցնեն։ Այսինքն մենակ չի լինելու ագառուտ հավաքել, էլի։ Ասեցին ուրիշ աշխատանք էլ ա լինելու։ Ուղղակի ես շատ ուրախ կլինեմ, որովհետև հոգնել եմ արդեն մենակ ագառուտ հավաքելով։ Հələ նայեք, էս գյուղացին չի աշխատում, էս մեկը չի աշխատում, էնի չի աշխատում։ Ինձ ուղղակի հետաքրքիր ա, դու իրանք ոնց են ապրում։ Համ էլ մի հատ բան պետք է անեմ, իմ գաղտնի սունդուկը նայենք, տենենք մեջ իզուբրուդները, սաղ թամամ ա։ Դե որովհետև պետք չի, որ մենք չտենանք մեր սունդուկը։ Մի հատ նայում ենք, մարդ չի նայում, մարդ չի գալիս, մի հատ փագենք նա всякий դուռը, հենց, էսի ենք քանդում ու էսի, всё։ Սաղ տոշնի ա, всё։ Էսի փագում ենք, այսենց մի վայրկյան էս գործիքս դնենք ստեղ, հենց։ Արա, բայց կարելի է, է, թանկին բանը, գրավի են շարը, էդի փոխենք, դարձնենք Հող արա, այդ ինչ են արա, թմի ասեմ ով արել։ Գյուղացի էսի ով ա սենց գեշացրե։ Ես չգիտեմ, գնա գյուղացիներից հարցրա։ Ես գտնելու եմ այդ անողին, որ ինքը գա այս լապատկով ստաղ անի։ Սպիտակ գյուղացի, դու ես էդի արել։ Ինչը։ Այդ գրավին դու ես շարե հողի տեղը։ Չէ, ես տես բաներ չեմ անում։ Ռոզվի գյուղացի, դու ես արել։ Ես տես բաներ չեմ անում։ Արա, բա ո՞վ ա արել։ Կարող է դու ես արել, գազարագն գյուղացի։ Դե, ես չեմ արել։ Տեղյակ չեմ ով ա արել, չեմ տեսել։ Գյուղապետ, չես տեսել ով ա արել։ Միակ մարդը դու ես, որ մեծ ես, կհասկանաս ով ա արել, էլի։ Դե, ես չեմ տեսել, չեմ կարա մեղք առնեմ։ Հասկացա։ Ի, բժիշկը անցուդարձից ուժեղ ա, եթանք հարցնենք։ Բժիշկ, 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 տուկ տուկ կարելի ա, չէ՞։ Բժիշկ ջան, բարև։ Բարև, բարև։ Բժիշկ, տեսել ես ով ա էն ագարոտի կողը հողի տեղը գրավի դրել։ Չեմ տեսել, ես ինչ տնից դուրս չեմ գալիս, հիվանդներ ունեմ, սպասարկում եմ։ Հասկացա, լավ, ապրես շատ։ Ժողովուրդ, բայց ով կարար աներ։ Չեմ հասկանում։ Արել մի վայրկյան։ Վալոդը տունն ա տենաս։ Ա, էս ա։ Վալոդ, ի՞նչ կա, ո՞նց ես։ Լավ եմ, դու ո՞նց ես, ախպերս։ Լավ եմ։ Այ ախպեր, տեսել ես ընդ ինչ են արել։ Ինչ են արել որ։ Տո այն ագարոտի կողը գրավի են դրել հողի տեղը, ինչ են արել։ Տեղյակ ես ով ա արել։ Դե, դե, կարաշտովի գյուղացին էր ֆրֆռում։ Հասկացա, ապրես շատ, Կարաշնովի գյուղացին փաստորեն մեզի մատերի վրա ֆրցնում, ասում է ես չեմ արել, բայց իրականում ինքն ա արել։ Արա, էդխի ես խաբում, որ դու չես արել։ Քեզ ով ասեց։ Վալոդը ասեց, հենց նոր։ Այնտեղ կայնած ենք, ասեց, որ տեսել է, որ դու ես փորել։ Ինչ էիր անում տե։ Դե, ես իրականում Իրականում ինչ ես արես տե։ Լավ, պետք չի, էնկամ գնա բերեմ կփորեմ կսարքեմ։ Այս ծաղիկն է միամիտ պոկեցի։ Դեբիլա զավր ես, արա դու։ Արա, այս տակն էլ ես արել։ Լը սպասի։ Մի քիչ էլ հող վերցնենք։ Հանկարծ չփորես։ Խի՞։ Դե տակը իմ տունն ա։ Ոնց, գետնի տակը ոնց կարա քո տունը լինի։ Հա, իմ տունը գյուղապետը վերցրել է, ես էստեղ եմ թաքուստ սարքել։ Այ տղա, ինչ ես խոսում, այդ խելոք մնա էլի։ Ստե նայեք, ինչ ես արքե։ Փաստորեն ճիշտ էիր ասում, հա։ Բա որ ասում եմ։ Հա, ժողովուրդ, էս գյուղացին գնալով գժվում ա, լը նայեք ինչ ա սարքե։ Էս ինչ ես արել, արա։ Ու, կարող ա խոսաս։ Դե ես որոշեցի ինձ տուն սարքեմ, էլ էլ բռնցրեցիր, էլի։ Կթողաս, դե ապրեմ։ Էդիկ դու պետք ա գյուղապետից հարցնես, ես լիշտո, ես չեմ գյուղապետը, ես տե ոչ մի կապ չունեմ։ Ну, եթե ինքը ասի, որ հա կարաս ապրես, ես ուղղակի մի բան կասեմ, էս ագարոտի վերևից կարող է գլխիդ ջուր կատա, սենց կոտ, կոտ, կոտ։ Ահա, բա ինչ ա մնացել, որ տանդ համար անես։ Դե մնացել ա կահավորելը։ Հասկացա։ Բա քո վեշերը ո՞ւր են, որ ես կարամ օգնեմ քեզ կահավորենք։ Դե կեսը բժշկի տնից պետք ա սունդուկ բերես, ու մեկ էլ գյուղապետը ասեց, ում տնից ուզում ես, մի հատ կրավատ։ Հասկացա։ Լավ, կօգնեմ քեզ, բայց գյուղապետին խոստուր, որ ասելու ես։ Հա, երդվում եմ, գյուղապետին կհարցնեմ։ Լավ, հավատում եմ, գնացի ես։ Ժողովուրդ, բերեք օգնենք էս գյուղացուն, որովհետև ասեց տունը վերցրել ա։ Ստե վեշ չկա, գյուղապետը ասել էր իրան, որ տնից ուզում ես վերց։ Էս սունդուկը տանում եմ։ Բժիշկ ջան, ես լիշտո գյուղապետն ա ասել։ Ես ոչ մի բան կապ չունեմ։ Հենց, ես օգնում եմ։ Արա, էս տանդ կռավատները ո՞ւր են, Վալոդ։ Ինձ ասել են մի հատ կռավատ։ Բայց գյուղացիների տնից տանեմ, որ հենա գյուղապետի տնից էլ կտանեմ։ Այ քեզի բան, ուզում էր գյուղացիներից Տնից տաներ, դե գնա առանց կռված մնա Պոլ Լինքոնի, նոր իմացի, որ նա գյուղացիներին նեղացնել է։ Ես ոնց չհոգեցի, դու տունը լույս էլ չունես։ Լավ, էդ էլ կբերեմ։ Էդ էլ կբերեմ, էդ էլ կբերեմ։ Ֆիվդոնը տունը լույս չունի։ Այստեղ չի կարա լույս չլինի, հեսա երեք հատ կա։ Մի հատիկ կտանենք։ Օգնենք, տենենք ինչ ենք անում։ Իրեն տունն ա սարքել։ Արա, էս ինչ փոքր տուն ա, ժողովուրդ, հələ մի վայրկյան։ Էս իստե, էս իստե, էս էլ ստեղ։ Всё։ Սարքեցի տունդ։ Ուզում ես քեզի օգնեմ էթաս։ Այ, եթե կարաս, էլի։ Հա, ոչ չեմ կարող էսը, նայ։ Խոբա, մի վայրկյան։ Նայ։ Օպա։ Հենց։ Մնաց մի քայլ։ Всё։ Էս դուռն ենք բացում հիմա։ Ու քեզ ուղարկում ենք քո տուն։ Դե քեզ բարի ժամանց, ես էթամ։ Նու փագեմ էս վերևը։ Հա, դու փագի, ես էլի կբացեմ։ Լավ։ Դեբիլոիդ։ Հենց այս էս փագենք ու էթանք մեր տուն։ Սրանք էլ կդնենք ստեղ։ Ստեղ էլ ծակ-մակ կա, կփագենք։ Գյուղին ուշադրություն դարձնենք, էլի։ Մենք հա գյուղապետը չենք, ոչ մի բան չանենք գյուղի համար, այ քեզի բան։ Հենց, էս էլ այստեղ, всё։ Այս հենց եղավ հայավարի։ Կարոչի, հենց, գալիս ենք տուն, լապատկեն դնենք։ Հենց, կարոչի ժողովուրդս դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին։ Նորից եմ ասում, որ շուտ հասնենք 800 բաժանորդի, ավելի քիչ ա մնացել, քան դուք պատկերացնում եք։ Նենց որ, իսկ մենք կհանդիպենք մյուս վիդեոներում։